Լիլիթ Աբոյան ֆակտրե են, պարոն նախագահ, նաե տեղեկանալ, դուք արդյոք դեռ իրատեսական եք համարում համագործակցությունը երկրորդ և երրորդ նախագահների հետ, և հասարակությունում կարծիք կա, որ Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը և Նիկոլ Փաշինյանը ասպարեզ են եկել ձեր շնորհիվ, դուք ափսոսում եք դրա համար։ Ինչ է նշանակում իմ շնորհիվ։ Ես ոչ իրենց ծնողն եմ, ոչ էլ իրենց ծնողական ժողովի նախագահ եմ։ Իրենք իրենց համար դարձել են, իրենց ուժերով դարձել են այդպիսի դեմքեր։ Ես չեմ ծնել ոչ մեկին, ես մեկ, երկրորդը ինչպես եմ գնահատում, պարզեւ այդ իմ առաջարկը մերժվել է և այդևս դրան վերադառնալ հնարավոր չէ։ Ուրիշ բան, եթե խորհրդարանում այնպիսի վիճակ ստեղծվի, մենք էլ անցնենք, Նիկոլն էլ, Ռոբերտն էլ, ուրիշները, և որևէ մեկը մեծամասնություն չունենա, ստիպված պետք է գնան կոալիցիաներ ձևավորելու։ Մենք նայենք, տեսնենք, ես միշտ կողմ եմ համերաշխության կոալիցիաների, թեև դրանք արդեն շատ, ինչ ասեմ, Հայաստանի համար նոր պրոբլեմներ ստեղծելու մի երևույթ է այդ կոալիցիա կոչեցյալը, որը կարող է ասենք 6 ամիսը մեկ փոխվել, և կընկնենք այն երկրների շարքը, որոնք տարին 1-2-3 կառավարություն են փոխում, վատ վարիանտ է, բայց եթե ուրիշ երկ չկա, իհարկե պետք է փորձենք։